Վեստագետներ միասին վերցված կոմպոզիտոր, երաժիշտ, երգիչ եւ երեք պոետներ այսպես էր արտահայտվում Պարույր Սևակը խոսելով Սայաթ Նովայի մասին Ողջույն Armenia TV-ի եթերում Nostalgy հաղորդումն է խոսելով Աշուխ Սայաթ Նովայի երգերի մասին չի ցանկանա ասել որ ժամանակի անիվը կպտտվի Պարզապես կասեմ Այսօր նոստալջի հաղորդման ժամանակ անիվը ժամանակի մեզ կհիշեցնի հայ երկարվեստի անցյալը, ներկան եւ ապագան, տեղափոխելով մեզ 18-րդ դար։ Իսկ 21-րդ դարում մեր հաղորդման հովանավոր իդեալ համակարգը ներկայանում է 1+1 նոր թեժ ակցիայով։ Այսուհետ ձեր գնաց յուրաքանչյուր 1 լիտր ներկի դիմաց իդեալ համակարգը կնվիրի ձեզ 1 կիլոգրամ լիտոգիպս ծեփամածիկ անվճար։ Իդեալ համակարգ կատարելության ոգով։ (Խոսք) 1712 թվականին Մահտեսի Կարապետի եւ Սառայի ընտանիքում ծնվել է Հարություն Սայաձյանը։ Մանկուց գրել է Ոտանավորներ տիրապետել է արևելյան երաժշտական գործիքների եւ գրել երաժշտություններ իրիսկ ոտանավորների հիման վրա։ Տիրապետել է նաեւ 4 լեզուների՝ հայերեն, վրացերեն, ադրբեջաներեն եւ պարսկերեն։ Սակայն գումար վաստակելու համար Հարությունը դիմեց ուստա Բաշիին, որն էլ սովորեցրեց տիրապետել ջուլհակության արվեստին։ Սայաթ Նովայի կենսագրության էջերը այսօր նոստալջիում դեռ կհասցնենք թերթել, բայց այս պահին հուզվում է եւ բաբախում է հայ երկարվեստի շատ սիրված մի երգչուհու սիրտ, ում համար ձեր ծափահարությունները անհրաժեշտ են։ Սոնա Շահգելդյան։